FM 107-ի եթերում Արմու ռադիոյի լրատվական հիմնական թողարկումն է, ստուդիայում աշխատում է Ժիրայր Ոսկանյանը։ Օրենսդրությունը կարգավորող ազգային կենտրոն պետական հիմնարկը ուսումնասիրել է առողջապահության, մասնավորապես դեղերի զգողության ոլորտը, նպատակ ունենալով կրճատել եւ պարզեցնել այն կարգավորող իրավական ակտերը։ Մշակվել են առաջարկներ, որոնց հիման վրա կառավարությունն ընդունել է որոշում։ Կատարված օրենսդրական փոփոխությունների եւ դրանց առավելությունների ու թերությունների մասին պատմում է Լուսինե Նորեկյանը։ Առողջապահության ոլորտում առկախնդիրների լուծման ուղղությամբ շարունակական աշխատանքները բոլոր երկրների համար առաջնային է։ Հայաստանում էլ այն բացառություն չէ։ Օրինակ, պետք է փոխվեն դեղերի ոլորտը, որտեղ օրենսդրական կարգավորման անհրաժեշտությունը վաղուց է հասունացել։ Գործող օրենքում առկաբաց թողումները, սխալները, երկիմաստ հակասությունները դժվարեցնում էին աշխատանքը։ Քննարկումների արդյունքում կառավարության առաջարկվեց դեղերի մասին նոր օրենքի նախագիծ, որտեղ ամրագրվել են դրույթներ, որոնցով առաջարկվում է դեղերի հսկողության ոլորտում բիզնես սկսելու պայմանները բարելավել։ Իսկ դա արվում է տվյալ գործողությամբ զբաղվող ընկերություններին ավելորդ և անհիմ ընքաշքշուկից ազատելու համար։ Ներկայացնելով օրենսդրական փոփոխությունները, ԱՌՄ ռադիոյի հետ զրույցում նշեց օրենսդրական կարգավորման ազգային կենտրոն պետական հիմնադրամի իրավաբան Կարեն Խալթախչյանը։ Կառավարությունը որոշեց մեր բարեփոխումների խորհուրդը, որ դեղատունը որտեղ պետք է տեղակայվի, հանը կուղ վերև, և դեղատունը ինչ պայմաններ պետք է ունենա, և դեղական լիցենզավորման համար ինչ թուղթ են վերցնում, և մյուսը դեղերի արտադրություն։ Առաջին անգամ հստակ սահմանվում են կառավարության առողջապահության նախարարության համապատասխան կառույցի փորձագիտական կենտրոնի իրավասությունները։ Կարեն Ղալթախչյանի խոսքով կառավարությունը հանձն է առնում կարգավորել նաև դեղերի գները, այլապես հնարավոր չի լինի երկրում պլանավորել առողջապահական ծախսերը։ Կատարված փոփոխությունների արդյունքում հստակեցում է պահանջվում նաև դեղատնային կրպակների և դեղատան գործունեության վերաբերյալ։ Հիմա մենք որևիցե սանիտարական նորմ չունենք, որևիցե քաղաքաշինական, որով արգել կանդիտանա, որ նկուղ դիտանկուղում պետք է չլինի դեղատուն։ Դեղատան և կրպակի տարբերությունը ըստ մասնագետների դեղ պատրաստելու հնարավորության և իրավունքի մեջ է, ինչը ճիշտ չէ, քանի որ կրպակները ստեղծվում են միայն առանց դեղատոմսի դեղերի իրացման նպատակով։ Կարեն Ղալթախչյանի խոսքով կարևոր է յուրաքանչյուր արտադրողի մոտ որակավորված մասնագետի առկայությունը։ Նոր օրենքով փաստորեն ստեղծվում են նպաստավոր պայմաններ ներմուծվող դեղերի գրանցումը և վերագրանցումը հեշտացնելու հավաստագրերի ժամկետները երկարացնելու համար։ Նախկինում ասում էր, որ պետք է ներկայացնես տեղեկանքի մասին, այսինքն գնում էր վերցնում էր ստանդարտացման ինստիտուտի տեղեկանք, որ քո կշերքը կամ քո չափից սարքերը զուգաչափվածա, եւ վերելի լիցենզավորման համար մենք հանեցինք ինչի՝ անկախ նրանից այդ սուբյեկտը լիցենզավորվողա թե սովորական առևտուրանում, կշերքը ճիշտ զուգաչափված լինի, այսինքն դու չես կարա ունենաս այնպես սարքեր, որոնք չհամապատասխանեն օրենքին եւ զուգաչափված չլինեն։ Ըստ օրենսդրության կարգավորման ազգային կենտրոն պետական հիմնադրամի իրավաբանի, այս ամենը ունի իր բացատրությունը։ Մեր հանրապետությունը դեղ ներմուծող երկիր է, ներքին սպառման դեղերի 90%-ը ներկրվում է, ուստի պետք է ստեղծվեն այնպիսի մեխանիզմներ, որ դեղորայքի ներմուծումը հեշտացվի։ Ինչևէ, առողջապահության ոլորտում օրենսդրական նախագծերի հստակեցման ենթակադրույթները վերջնական տեսքի բերելուց հետո ներկայացվելու է ազգային ժողով քննարկման, սակայն պետական մեքենայի ընթացակարգով անցնելուց առաջ և հետո կարևոր խնդիրը մնում է օրենքի կյանքի կոչելը, քանի որ շատ դեպքերում օրենքները մեր իրականությունում գործնականում չեն կիրառվում։ Լուսինե Նորեկյան, ԱՌՄ ռադիո։